Բարերեգո արկելի հայրենագիցներ հորիզոն հայկական հերուստական նեցեր բաստարին սիրով եւ հարկանքով ողջունեմ բոլորդ կսկսենք մեր երթայս երեգոյան ես Մանուկ Սերայդարյանն եմ հորիզոն ու եթերնեցես եւ մենք այսօր ունենք երկու հյուրեր, երկու զրուցակիցներ եւ երկու դարբեր փաստորեն թեմաներ։ Երկու թեմաներն ալ կհավատան, որ լրջորեն կհետաքրքրեն մեզ եւ ճիշտ անոր համար մեզ հաջողվել է այսօր այստեղ ընդունել այն երկու զրուցակիցները, որոնց մասին ես ակնարկեցի, ովքեր են եւ ինչի մասին կխոսենք։ Ընդամենը ցես պետք է քանի րոպե, իսկ մեր կովաստային առաջին այս ընդմիջումին հետ կվերաթարնանք եւ կսկսենք մեր առաջին հատվածը շատ հետաքրքրական անձնավորության հետ։ Գրգին անգամ բարի երեգո, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես հարկելի հայրենագիցներ կսկսենք մեր երթայս երեգոյան սա մեր առաջին զրույցն է, միացեք ինձի ողջունելու անձնավորությունը, որ կենթացրեմ ավելի լավի ներկայացնե մեր գարիկները, շահերը, Ամերիկայի ձեռագույտեններս US Senate-ի տեխնացու Mr. Pat Harris. Mr. Harris, good evening. Good evening. It's very good to have you here tonight and kind of explore who Pat Harris is. What are his plans? Because he's running for the U.S. Senate, and for California, we have had a senator who has been there for a long time. Yes. And probably she has certain things that have done. I guess the time change, when times change, there should be some other changes. Now, first of all, before talking about the changes, who is Pat Harris? Well, first of all, I'd like to thank you for allowing me to come on tonight. My pleasure. Yeah, it's my pleasure. You know, I sort of have an interesting background for a Californian. I didn't grow up here. I didn't grow up on the beach or a surfer or anything that Californians sort of identify. I actually grew up in a rural community in northwest Arkansas. Arkansas. Yeah. So you know Bill Clinton? I knew the Clintons very well. I actually, it was interesting, his first campaign he ran was in my district, and I was 12 years old, I think. I was handing out cards for him. And my mother looked at me and said, you know, someday this guy's going to be president. And I went, yeah, right, sure. Wow. She turned out to be your right. mom said? Yeah, she called it early on. But my mother was a school teacher. My father worked at a shoe plant. So my background was kind of in growing up in the rural communities. Family, working family. Yeah, very much a working class family. And it's been interesting because as I've gone around California, what you learn is that so much of California isn't the surfer boy image. It isn't the glamour, the Hollywood. It's not the Golden State. It's not. It's so many working class families who are struggling and who are farmers and small business owners and people who are really just fighting to make a living in this state. And they don't get, obviously, the publicity or the news coverage that the Hollywood glamour types do. But they're here in this state, and it's such a great, rich state with the possibilities. They're here for the opportunities. And I think for the most part, California has been giving it to them. And apparently you care for them. You care about them, those working families, those working class members in California. Absolutely. And you've been in California for a while. You've had a legal career. And I think, if I'm not mistaken, you have had the close ties also with the Armenian community, which we can talk about it also, maybe a little later. Sure. How about your California experience? Well, you're very right. I care very much about working class people and the struggles. I actually helped pay my way through college by working in a lumber yard in the summers. So I knew what it was like. I knew what these people were struggling with. You felt the pain very well. Very much so. You know, when it's 105 degrees and you're out in the sun and you're stacking lumber and you're just hoping you can't wait till the whistle in the day ends the day. And you're getting like $3, $4 an hour. That's exactly right. You do empathize, and you start realizing these people, what they want more than anything else, they want the opportunity to better their lives, and most importantly, to better their children's lives and their families' lives. And that's the driving force behind the fact that every single day they get up, they go to a job like that, where they know they're going to be miserable, they know it's going to be extremely cold or extremely hot, they're going to be stacking lumber, but they do it because they want a better life for their family and a better life for their children. And that in itself is a driving force for me, because I feel like that's where this country's lost its way. We are no longer have representatives
people who represent these people. And that's especially true, I think, in California. It is, of course, their absolute right to look for a better life. But maybe the way to attain that better life is not the right way, the way you're describing, the way we know it is. So I guess then you have plans to change that way of attaining that better life. What I know that you have really that kind of plans, certain plans that sound very, very ambitious. Yes. At one point I was reading and I found out that Pat Harris says that it's time for the people of California to be represented, not only the 1%. Is that the case now? That's very much the case. My plan is ambitious. My plan is based on the fact this country used to be ambitious. When I grew up in this country, we tried things, we experimented, we pushed programs for working men and women, everything from Head Start for school children to school meals for young children who couldn't afford it, to Medicare and Medicaid for our elderly citizens. We were ambitious. We had an ambitious agenda. I think what has bothered me more than anything about the last 20 to 30 years is watching this country lose its ambition, lose its desire to try things, to experiment. What's the reason? I think there's become more and more a feeling in this country of we're in it alone. Everybody's for themselves. I grew up very much with, I am my brother's keeper. That's what my mother used to tell me constantly. You are your brother and your sister's keeper. You are a village, a neighborhood. You need to help each other. That's the only way, not only for them to advance, but for you to advance with them. I think what we see in this country now is very much every man for himself, and there's more of a feeling, especially among, I'd say among conservatives, that, you know, just look, go out there, whoever can survive, survives, survival of the fittest sort of thing, and if you can't survive, that's your own problem. And I think don't survive, right? Yeah, that's just your tough luck. You're out of luck, and I think that's a real problem. Wonderful. And you've been in California for a while. Yes. You did say that you didn't grow up here, but you've been here now for about 20 or over 25 20 years. Yeah, 25 years. Another quarter of a century then. And you had a legal career here in California. And if I'm not mistaken again, your history tells us that you have fought for the rights of certain minorities, including the Armenian population of California, or maybe especially Southern California. What would you like to tell us about that? Well, I came to work for a firm, a law firm out here, on a case, and I ended up staying. It was the Garrigus Law Firm, and I know Mark Garrigus is very well known, obviously, in the Armenian community. I worked with Mark for about 15 years, and during that time, I became very, very close with the Armenian community in representing a lot of the pro bono, our free work that we did. In fact, almost all of the pro bono work we did was in the Armenian community. The most famous one being the work on the New York life insurance case, the settlement, the $20 million settlement for the survivors of the Armenian genocide. I had the opportunity to not only learn a great deal about Armenian culture, but I had the chance to actually go to Armenia not once but twice. So I've had the chance to visit there and actually learn. You know, it's one thing to sort of see the culture here. It's another thing to go there. And you know the warmth of the people have taken me in here, but to go there and feel that warmth of where it came from, where it originated, that's an amazing thing. And I got to tell you, my time in Armenia, I told my wife, we were talking about it, we're going to go to Europe this summer, and I said, we're going to go to Armenia as well. When we go to Europe, we're going to take a few days and go over to Armenia because I want to introduce you to them. And you actually kind of answered the question that you generated in my mind through your answer. I didn't know that you had visited Armenia at least not once, twice. And I was going to ask you, so what difference did that make in Pat Harris? Well, you know, it's funny because it's one thing to hear the stories. It's one thing to, like I said, I knew from here the warmth of the Armenian people. But it's another thing to go there and actually see the origins and see the people and to see what, when you hear about things, you hear about, for example, the struggle with the Turkish government, and you know, we start talking about different specifics. It's another thing to go and actually see it there in person. And what I learned, I think more than anything, I learned, what was it, the Williams-Sironian statement about
wherever you take Armenians, you know, you can crush us, you can throw us anywhere, but we will always, where we gather, there will always be an Armenian. And you understand, when you go there, you understand that statement. What it exactly means, right? Yes. After all, two people will find each other in That's a right. remote cafe or a restaurant or a pub, and then they will start a generation again and That's build right. a church and build a school and so on. That's right. Good. Now, of course, Pat Harris has, I guess, several plans in his mind as a senator, as a senator hopeful for the United States Senate. We'll talk about those things, because those things actually, what I learned about the plan, about the platform, are really, really very important and difference-making things that I guess we have to address. Now, in a few seconds, we'll take our break, Sure. but we'll come back and there will be some hot questions in the air. Is that okay? Works for me. I look forward to it. Ընդամենը ռոբեներ հարկելի բարեկամներ, գլսեք զրույցը ուրեմն տեխնազու Pat Harris-ին հետ։ Հարկելի հայրենակիցներ, շարունակենք մեր զրույցը, այսօր մեր դաղավարին է ամերիկյան ձեռագույտի տեխնացու, ուրեմն բարոն Pat Harris-ը։ Mr. Harris, Californians also have dreams like any other humans Sure. and any other American. How are you preparing to kind of at least fulfilling some of the dreams of Californians? We know that now America, as you mentioned earlier today, is losing ambition. It is being controlled by the bigs, by corporate America. Yes. And Pat Harris is preparing to, I don't know if that is the right word, but I guess it is, to fight the big oil, big pharma, big insurance, big banking, big. Yes. Now, we understand it's a free market capitalism. However, I think there should be some moral things that go with capitalism. I don't know, how would you elaborate in that regard? That's a great quote. You know, I was reading just the other night, I was reading about the economist Adam Smith. And the big mind in economy. Yeah, in the early 1800s. And he said it when capitalism was very new in the United States. You know, he said, capitalism will work, but only if it has a moral core. And I think that's a great statement, because capitalism at its best, at its finest, in the 50s and 60s and 70s, it did work. It built a middle class that was amazing in this country, but it had a moral center. And you just talked about the fact that big pharma, big oil, these groups, they have taken over this economy. They've taken over this country in a lot of ways, and they've taken out the moral center of our economy. Now it's a matter of profits over everything, and the workers, the people who actually are helping to build these companies, they're the ones getting left behind. They're the ones who can't even, one income isn't enough. They're having to work 2, 3 jobs. We need... And 2, 3 people in the family. Absolutely, yeah, absolutely. What we need is an ambitious program that includes things I talk about. For example, we need free public education beyond just high school. We need to be able to allow families, if the children, the teenagers want to go beyond that, they need to be able to learn and to be trained in things like, in these days, things like artificial intelligence, computer coding. And we need to be able to give that to them so that they can afford it, rather than just saying, okay, I'm going to go work at a dead-end job at a fast food restaurant for $10 an hour, and you know, my life is pretty much, that's all it's going to be. We need to give them hope. We need to give them options. But in order to do that, this government has to have a moral core. And I think, realistically, we can do that because we've done it in the past. We've shown we can do that. We've shown capitalism works with a moral center. So that's what I want to bring back. So we all understand, at least not theoretically, practically it has been, as you just mentioned, America is the land of the dreams, it's the land of the opportunity, it's the land of the voiceless, and nowadays it doesn't sound, it doesn't look that it is. Now you're talking about
tuition-free college. You're talking about helping people to attain, to get into their goals and dreams, make into reality, and so on. If it is possible, why someone else didn't do it? Yeah, it was done maybe 50 years ago, but why someone else didn't do it? What are our politicians doing? Well, I think that's the problem. I think the politicians are worrying about their own reelection. That seems to be the focus of just about everybody, every congressman and senator that you talk to. They're on the phone trying to raise money for their next reelection instead of actually trying to help the people they're supposed to be helping. It was interesting in the last election when Bernie Sanders was running against Hillary Clinton in the primary. And Bernie threw out this idea of a tuition-free college to get the economy juiced up, to help people get started. And bring the minimum wage into $50. Absolutely, to get a $15 minimum wage. And when he did that, it was so interesting because the reaction from Republicans was, you can't do it. The reaction from the media, you can't do it. But his own party, the Democratic Party, they said, well, you can't do that. That attitude is what really drove me into this race, because I am sick and tired of hearing us talk about what we cannot do. This is America. I mean, this is the greatest country in the world and the country that has led the world in so many incredible things: innovation, scientific technology, medical research. All these things where we can do it. We were the country you look to. If anybody was a can-do country, it was the United States. Now it's become a we can't do country. And that absolutely drives me crazy, because this is a country that I love and I want to see go back to that kind of thinking. We can do it. At one point, the President of the United States said, and you will know which president I am referring to, said, we're going to land on the moon before the decade is over. Yes. And it just happened before the decade was over. That's right. Right? Again, that was 50 years ago. What stops us doing that now? If there is a possibility of getting a tuition-free college, if there is a possibility and a way to get Medicare for everyone, why is it not working? Or maybe, I guess we answered that question, but now it's time to think about people and do something in that regard. Is Pat Harris trying or planning or promising to do that? Absolutely. And you know, I'm glad you brought that up, because my background and what I really believe is that we have reached an incredibly unique point in this country's history. We've reached a turning point. We're seeing everything that we built 50s, 60s, and 70s be taken away from us. The environment, we talk about education, pretty much everything. We need fighters. We got to have people who are willing to stand up, who are willing to go into Congress and not rest 1 minute until we get these things out there and we get them discussed and we get them passed. Medicare for all, you mentioned, tuition-free college. But that's my history. You know, I have spent my life I've taken on some of the largest corporations in the world. I took on Pfizer, took on Wells Fargo, Bank of America. I took on the Catholic Church, New York Life. I took on the Catholic Church over the abuse of children and won that case. I think what we have to have are people who are going to stand up, and who are going to stand up for working people and working men and women in this country and get this country back online. And it cannot be, this is what I keep telling people, look, I know that my party, the Democratic Party, and I know most people in California don't like Donald Trump. I understand that. I'm not a fan of Donald Trump. But you can't have an agenda that is based on hating Donald Trump. That's not an agenda. An agenda's got to be... Doesn't take you anywhere, right? It doesn't take you anywhere, exactly. Exactly. You got to have a plan. Is okay, if we're not going to go with this guy's plan, what are we going to go with? That's where we got to get into the innovation and the new technology and new ideas, and that's what I'm going to push. Great to hear. Great to hear. Thank you. And what I'm understanding, or because our time is almost over, if we try to put whatever we said in a short phrase, I would say, I think we need to get a new mindset. Because we've done something in the past, and we have a history in that regard. Now, people, you know, back in the days, America was work hard, earn, get up, get your dream, right? The American dream. Nowadays, it's not happening. The dream has become a dream for
for the dreamer. Now, unfortunately, the time is over, but I had a lot of questions in my mind. Then I'm trying to get kind of a semi-promise from you. We will create another opportunity to talk about all these things that are really very important, very interesting, and very crucial for the life of Americans in general, for the lives of Californians in particular. So I guess we will have another opportunity. I would love that. And I would love that too. I would tell people on April 19th they can come out and see us. We're at the Impressions Banquet Hall. We're going to have a fundraiser there. You can April come 19th. April 19th at Impressions. You can go to my website. We've got the information there, patharrisforsenate.com, and we would love to have you come. People can come, talk, ask questions. Wonderful. And we would love to thank you for tonight. Thank you for everything that you've been thinking and planning on. And unfortunately, we have to meet again. And all the best to you. Հարկելի բարեկամներ, այս կանով կվերջանա այսօրվա մեր այս հատվածը, երկրորդ հատվածին կունենանք մեկ ուրիշ զրուցակից, մնացեք մեզի հետ։ Շարունակենք այսօրվա մեր հանդիպումը ցեզ հետ հարկելի հարազատներ եւ այս անգամ արդեն բոլորովին դարբեր թեմայի մասին գիտեք 1918-ը 2018-ը 100 տարի անց այսօր Հայաստանի Հանրապետությունը առաջին հանրապետություն եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը ես պիտի համարձակվեի ասելու 100 տարեկան է որովհետեւ եթե այդ հանրապետությունը չկոյանար չստեղծվեր ամենամեծ ամենաթանկ զոհություններով կնով այսօր երրորդ հանրապետությունը գոյություն չեր ունենար, գարձեմ համաձայն եք։ Եվ ճիշտ այդ առընչությամբ մեզ հետ է այս երեկոյան այստեղ դոկտոր Շուշան Կարապետյանը, UCLA-ի հայկական ուրեմն ամբիոնի բաժանմունքի դասախոս եւ սիրելի Շուշան, բարի երեկո։ Բարի երեկո։ Մեծ հաճույք է այստեղ ունենալ ծեր նման մեկը եւ խոսիլ այն թեմային մասին, որ մեր բոլորին սրտին թեկուզ երբեմն թաքցնելով հարազատ է։ Հայաստանի Հանրապետությունը 100 տարեկան է, մայիս 28-1918-ը մեծ ոսկեդար ծծուն ուրեմն քիրերով արձանագրված հայոց պատմության մեջ։ Ինչ կնշանակի 100 տարի անց, խնդրեմ։ Ճիշտն ասած ուրախ եմ, որ այդ նախաբանը դուք մատուցեցիք, որովհետև ամբողջ ընթացքում այսօր մտածում էի, որ մեր ազգային վարժարաններում, թե հայաստանյան դպրոցներում արդյոք ինչ դեր ունի առաջին հանրապետությունը, երբ մտածում ենք հայոց պատմության գլխավոր հանգրվանների մասին, շատ հազվադեպ է, որ առաջին հանրապետությունը մատուցում ենք մեր երեխաներին, երիտասարդներին, որպես շրջադարձային հանգրվան, որպես, ինչպես դուք նշեցիք, հիմիկվա հանրապետության նախաբան, սկիզբ, հիմք, եւ ինչու ենք անտեսել այս շրջադարձային հանգրվանը։ Եվ կարծեմ մեր այս ձեռնարկի, այս գիտաժողովի նպատակն է իր արդար տեղը դնել։ Շատ հետաքրքրական իմ հարցից, շատ հետաքրքրական պատասխան տվիք մեկ այլ հարցով եւ այս անգամ ես փորձեմ պատասխանել, թերևս պատմությունն է, թերևս պատմակրությունն է, թերևս պատմությունը ներկայացնելու եղանակները, ոճերը, քաղաքական ենթարկվածություններն են այդ բոլորին յետին, թեկուզ ես սխալած եմ, խնդրեմ ճշտեք։ Այո, ես համամիտ եմ եւ դուք իրավացի եք, որ թե պատմության հարց կա այստեղ, թե պատմագրության հարց կա։ Եկեք խնդրեմ, խոսեք երկուքին մասին։ Հաճախ մեր օրինակ UCLA-ի ուսանողներին ես պիտի հուշեմ, որ ճիշտ պատմություն, արդար պատմություն, իրավացի պատմություն եւ պատմագրությունը տարբեր բաներ են տարբեր դարաշրջանների համար։ Վաղ քրիստոնեական շրջանում լավ պատմությունը այն էր, որ համահունչ էր Աստվածաշնչի հետ։ Չէ՞։ Օրվան մտածելակերպը այդպես է։ Այո։ Կամ ստանդարտները, չէ՞։ Այո։ Հիմա Բագրատունիների համար, Մամիկոնյանների համար պատմագիրը իրենց տոհմից, իրենց խմբի ներկայացուցիչներ եւ իրենց լավ աչքերով, վարդագույն ակնոցներով դիտող մեկն էր, չէ՞։ Խորհրդային միության պատմագրությունը քաղաքականության, չէ, հետապնդող, գաղափարախոսական պատմագրություն էր։ Այսինքն ինչն է համարվում լավ իրավացի անաչառ պատմություն, դա շատ հարաբերական է։
Եվ դժվար է սահմանելը։ Շատ եւ հիմիկվա մեր պատմագրությունն էլ երևի չէ, մեզ թվում է, որ մենք այլևս նախապաշարումներ չունենք, որ արդար աչքերով ենք նայում, բայց երևի մենք էլ մեր նախապաշարումներն ունենք, որ պիտի հետագա սերունդները կոտրեն, ջարդեն եւ նոր հայացքով դիտեն։ Այո։ Եվ նորից մեր այս գիտաժողովի նպատակն է նոր աչքերով դիտել առաջին հանրապետության պատմությունը եւ ոչ միայն վերհիշել կամ կրկնել այն մի քանի աշխատանքները, որ կատարված են, բայց նորություններ, նորանոր ինքնատիպ մոտեցումներ ներկայացնել ժողովրդին։ Մեր զրույցը ինքնաբերաբար ստացավ որոշակի ուղղություն։ Եվ այստեղ հավանաբար այդ պատմագրության մասին խոսելիս կսկսես մտածել, թե ոմանք դերևս այդպիսի պատմագրություն կստեղծեն կամ կբահեն կամ կբահբանեն, որովհետև այդ պատմական մեծ իրադարձությունը, մեծ շրջադարձությունը, որ դուք նշեցիք, այդպես որակեցիք, գեղեցիկ էր, ինչ որ իրականացավ ենթադրաբար որոշ կողմերու ջանքերով եւ իրականացավ վերջի վերջո այնուամենայնիվ, սակայն այսօր ինձի համար դերևս կարևոր չէ, թե այս ստուդիոն որու ջանքերով կառուցված է, այլ ինձի կարևոր է, որ այս ստուդիոն կառուցված է եւ մենք այստեղ են կարող ենք մեր հայ հանդիսատեսին, մեր հայ դիտողին ինչ որ ծրագիր ներկայացնել, լավ թե վատ։ Հիմա եթե նույն օրինակը վերցնենք հայրենիքի մասշտաբով, որքան շատ ավելի կարևոր կդառնա այդ մեկը, որքան ավելի գենսական կդառնա այդ մեկը, որքան ավելի ուղղակի քրիտիկական կդառնա այդ մեկը, որու պետք է թե ով ինչպես ստեղծեց, ստեղծվեցավ եւ թերևս այդ նախաբաշարումներն մեկը, որոնց մասին քիչ առաջ կակնարկեիր, այդ մեկը նաև պետք է վերջի վերջո ստեղծվեցավ այդ հայրենիքը, որը կպատկանի բոլորին, որը բոլորին երազանքն էր։ 600 տարիների հետ մենք միշտ ունեցել ենք հայրենիք, պետություն, գործընթացած, վերստեղծած, ստեղծվել են հետո ենթարկված ուրիշներու, մարզպետներու, արաբական խալիֆայության վալիներու, վերջի վերջո ունեցանք հայրենիք, պետություն, որը մեր կողմեն կկառավարվեր։ Ով ստեղծեց, ինչպես ստեղծեց, որքանով մեծ նշանակություն ունի։ Մեկ րոպեի մեջ պատասխան կրնամ ստանալ։ Այո, հետաքրքիր է, թե ինչքան տարաբնույթ մոտեցումներ կան, չէ՞, սա մի կողմն ասում է երկարատև հայ ժողովրդի տենչանքներ անկախության, որ որպես վերածնունդ հանդիսացավ, մյուս կողմն ասում է, որ պարտադրված անկախություն էր։ Մի կողմն ասում է դաշնակցական առաջին հանրապետություն, հայոց հանրապետություն, հայկական հանրապետություն, բոլորիս հանրապետություն, որի բացակայությամբ չենք ունենա հիմիկվա հանրապետություն։ Հա, դաշնակցությունը գերդեց անիկա, բայց չգոչեց Հայաստանի Դաշնակցության Հանրապետություն կամ Հայաստանի Հանրապետություն, որը կպատկանի յուրաքանչյուր հայու եւ այսօր ալ նույնը պետք է ըլլա գսեմ, երևի չէ ուրեմն արդյոք։ Այնուամենայնիվ ինձ գտե որ այս բոլորին լույսին դակ այդ գիտաժողովը որուն մասին կխոսվի կամ կակնարկվի, մենք պիտի խոսենք ավելի մանրամասն, քիչ ավելի ուշ, քիչ ավելի ծանր բարդավորության տակ կտրվի փաստորեն, որովհետև այստեղ ես կտեսնեմ, եթե չեմ սխալած, արդասովոր մեկ գիտաժողով, ուր որոշ նախաբաշարումներ արդեն իսկ այդ օր պետք է փշրվին այդտեղ, չսպասելով նոր քալիք սերունդներուն, որ մեր նախաբաշարումները փշրեն։ Ճիշտ եմ։ Ճիշտ է։ Իսկ ինչպես կընտանա այդ բոլորը։ Ուրեմն մենք արդեն ունենք 15 դասախոս, թե Հայաստանից, թե Սփյուռքից, որ պիտի մասնակցեն գիտաժողովին եւ արդեն թեմաներին հիմա որ աչքով անցնում եմ, պիտի տեսնեք, որ սովորաբար, երբ որ խոսում ենք առաջին հանրապետության մասին եւ նորից եմ ասում, որ գրականությունը շատ սահմանափակ է, մեծ մասամբ խոսում ենք արտաքին հարաբերությունների մասին, արտաքին աշխարհի հետ, միջազգային միջեթնիկ հարաբերությունների մասին, բայց շատ հազվադեպ հանրապետության ներքին խոհանոցի մասին։ Շատ քիչ նյութեր կան։ Ճիշտն ասած, օրինակ Կամ արդյոք գային եւ այո, անտեսված են, ուսումնասիրված չեն, կարևորություն չեն տրվել, օրինակ ընկերա տնտեսական վիճակը երկրի։ Չէ՞ որ սա մի երկիր էր, որ կառուցված էր, կազմված էր որբերի, գաղթականների, սովի, համատարած վարակիչ հիվանդությունների եւ Երևանի նահանգը, որ գյուղական նահանգ էր, կառույց չուներ։ 2 տարվա մեջ մենք հասանք այն կետին, որտեղ պետական համալսարանը հիմնվեց։ 2 տարվա մեջ, չէ՞։ Այո։ Ինչպես։
Ես հիշում եմ Ռիչարդ Հովհաննիսյանը դեռ ես երբ որ ուսանող էի, ասում էր 2 տարվա մեջ միգուցե կարելի է ասել, պնդել, որ ավելի մեծ առաջընթաց ունեցավ, քան օրինակ 10 տարվա երրորդ հանրապետության անկախության ընթացքում, չէ՞, բայց այս ներքին հարցերին կամ կանանց դերը, օրինակ, այո, մեր բանախոսներից մեկը պիտի քննարկի կանանց դերը։ Գիտեք, իմիջի այլոց մենք երկրորդ հատվածին կշարունակենք, բայց հանգարց միտքս ցկեցիք մի հատ հարց, որովհետև երևի 10 օր առաջ մեկը ինձի մոտեցավ, ինչ որ ծանոթ անձնավորություն եւ հարց տվավ, թե արդյոք կճանչնաս մեկը, ինձի է դալիս հարցը, արդյոք կճանչնաս մեկը, որը գրնա խոսիլ, գրնա ներկայացնել հայ եկեղեցու տերը առաջին հանրապետության ստեղծման մեջ։ Հիմա ինձի համար այդ մեկը բավական հետաքրքրական հարց, նախ անձնապես ես շատ բան չեմ գիտեր, կամ գրեթե ոչինչ գիտեմ այդ մասին, իսկ նույնիսկ մտքովս չանցա մեկը, որ ուսումնասիրածը հայ եկեղեցվո կամ հայ եկեղեցականի տերը առաջին անկախության, առաջին հանրապետության ստեղծման մեջ։ Այնպես որ թեմաները շատ են փաստորեն եւ մենք պիտի ստիպված փոքր ընդմիջում հետո խոսենք այդ բոլորին մասին։ Մնացեք մեզ հետ հարգելի բարեկամներ։ Հարկերի հարազատներ, դոկտոր Շուշան Կարապետյանն է մեզ հետ UCLA հայկական ամբիոնի դասախոս եւ մենք կխոսենք առաջին հանրապետության մասին եւ այդ առիթով գազագերբված գիտաժողովի մասին հարկանքս գազագերբիչներուն, հարկանքս օկնորներուն, հարկանքս գիտաժողովին, բայց այս բոլորեն վեր կմնա դակավին նույն ինքն առաջին հանրապետությունը։ Մենք ընդմիջեցինք այն ադեն, երբ կխոսեի ինչ որ մեկը, որ գուզեր իմանալ հայ եկեղեցու թերագադարության մասին կամ հայ եկեղեցականի Իսկապես մեծ խնդիրներ կան, որոնք պետք է լուսափանվին մեզի համար, ինձի համար, ցեզի համար, մյուսին համար, մեր հայրենագիտներուն համար։ Եվ ահա վասիկ մեր արժև կգարանա մեկ ուրիշ բարդավորություն։ Նաև գսենք, որ ուրեմն այս բոլորին լույսին տակ այդ գիտաժողովը պետք է լա արդասովոր։ Ասելու համար ամենաբարձ բառը արդասովոր գիտաժողով, ոչ թե մարդիկ կան գրկնեն, այս մեկը այդպես սրավ, այդ խումբը այդպես սրավ, այդ մարդը այդպես վարվեցավ, այս 4 հատ վարչապետ այդ բոլորը արդեն հնամաշ բաներ են։ Ինչով կդարբերվի։ Քիչ առաջ ասիք, բայց հայ գնոջ թերագադարություն ընդհանուր առմամբ ինչով կդարբերվի նաև։ Ուրեմն ասեմ, նախ ինձ երբ խնդրեցին, որ կազմակերպչական հանձնախմբին մասնակցեմ, խնդրանքը հետևյալն էր, որ ուզում ենք ապահովենք բարձր գիտական որակ։ Որպես համալսարանի դասախոս, որպես գիտաժողովների մասնակից եւ կազմակերպիչ կարող ես մեզ օգնել այդ տեսակետից։ Եվ ես սիրով մասնակցեցի եւ մենք ուրիշ կերպ չէր լինել Շուշան Կարապետյանի մոտ։ Այո, չէր լինի։ Հիմա ես ձեզ ասեմ, նույնիսկ մեր հայտարարության մեջ, չէ՞ որ սովորաբար երբ որ գիտաժողով են կազմակերպում, կազմակերպիչ խումբը հայտարարություն է տարածում, թեման այսպիսինն է, ցանկացած նյութերը այսպիսին են։ Թե մեր ընտրության մեջ, թե ովքեր պիտի մասնակցեն եւ որ թեմաների շուրջ պիտի մասնակցեն, գլխավոր մեր ուրեմն տեսլականը հետեւյալն էր՝ քննական մտածողություն, քննական հայացք, նոր հայացք, ոչ թե կրկնություն, իմանալով, որ բարդ բան է, չուսումնասիրված բան է սահմանափակ գրականություն եւ սահմանափակ մոտեցումներ։ Նաեւ մի ուրիշ հանգամանք նշեմ, որ միգուցե տարաձայն մոտեցում։ Եթե քննական է պետք է լա տարաձայն։ Պետք չէ որ 15 բանախոսը նույն անկյունից մոտենան։ Հակառակը նախընտրելի է, որ տարբեր մոտեցումներ, տարբեր պրիզմակներ, տարբեր ոսպնյակներ, չէ, ինչպես ենք դիտում այս կարճ երկամյա պետության պատմությունը եւ ինչպես են գնահատում։ Եվ սա արդեն երրորդ մասն է, որ եղավ, քննարկեցինք ներքին, արտաքին հարաբերությունները։ Հետո ինչ։ Դաս քաղեցինք, ի՞նչն էր խորհուրդը։ Չէ, սա էլ արդեն վերջին նիստը նվիրված է դրան։ Ինչ սովորեցինք, ինչ դաս քաղեցինք։ Կրնամ ասել ուրեմն, որ հավանաբար այդ վերջին նիստը, որում մասին ակնարկեցիք, թերևս գործելագերբի
ընդհանուր գմախ ծառայ կամ թեգուս մի քիչ ավելի համեստ ձևով տրված առնվազն կոնե մտքեր հայթայթ է երրորդ հանրապետության փառքավաճման համար ավելի ճիշտ գործելու համար որպես պետություն որպես այդպեսին չէ որ վերջի պետություն քաղաքականություն քաղաքական գիտություն այս բոլորը Տիվանագիտություն այս բոլորը արդեն գիտություն են այսօր եւ կարելի չէ մարդկանց կմահաճույքին վրա միան հիմնել կամ անձնական մտածողության վրա հիմնել ենթադրելով որ գիտեք ժամանակին մարդը ասած է սային ոդկա հավասիկ ցեզի չափանիշ եւ այդպեսով ծնած է ֆուտ այդ ժամանակները անցած են այսօր ամեն ինչ գիտություն է ամեն ինչ ունի իր բաժարները իր արդյունքները որոնք ուսանելի են միշտ եւ մյուս կողմեն նաեւ կարելի է ասել որ այս գիտաժողովը պիտի ունենա արդեն ասիկ այդ մասին բայց պիտի ունենա բոլորովին դարբեր բնույթ ուր պիտի չշեշտվի միան ենթադրենք Մանուկ Սերայդարյանի կամ Շուշան Կարապետյանի թափած ճանկերուն մասին այլ պիտի շեշտվի այն ինչ որ մինչև այսօր չեր գարտացված, չեր իմացված, չեր շեշտված, այդպեսին գսկամ։ Այո։ Եվ ասենք, չգիտեմ, հիմա մտածենք խորհրդային Հայաստանի, ես որ խորհրդային Հայաստանում եմ ծնվել եւ մի քանի տարի դպրոց հաճախել, պատմության բնութագիր։ Երբ ծնվեց, ինչ արեց, երբ մեռավ, վերջ։ Որ թվիներ հերոսամարտը, ով հաղթեց, վերջ։ Իհարկե սա էլ արդեն գաղափարախոսական ինչ որ տեսակետից, բայց թվականները այդքան կարևոր չեն։ Կարևոր են որոշ հակումներ, որոշ սովորություններ, կրկնություններ, հասկանում եք, ավելի մեծ պատկերներ, ընդհանուր գաղափարներ, թե այդ թվականը 1 տարի այս կողմ այն կողմ այդքան մեծ դեր չի խաղում։ Իմ դպրոցական դարիներուս ոչ մասնակիտական, ոչ բարձրակույն ուսման դպրոցական դարիներուս հիշեցինք հանգարց 40 տարի հետև կացի, հիմա դարիքս կփորձեն հաշվել բոլորը։ Լսեցի մեկը որ պատմապան էր եւ արդեն կացած է ավելի մասնակիտական, պատմական մասնակիտական ուսումնասիրություններու ֆիqh տարիխ պատմության խորագիտություն կամ խորունգ փիլիսոփայություն այսպես կարելի է դերս թարգմանել հայերենի եւ ես ինձ հարց տվի որ այս մարդը ինչի մասին կխոսի այսինքն հասկացանք պատմություն, պատմագիտություն, պատմակրություն, պատմապանություն դեր խորագիտությունը որն է Բնականաբար այնադեն երևի ես 14 տարեկան էի, այդպես պիտի մտածեի, ահա բասիկ ճիշտ է այդ բոլորի մասին կխոսենք։ Ճիշտ է, թվականը, անձը, բադահարը, թրվակը, դերևս մանրամասնություններ, բայց այդ բոլորին դա գտնվող իմաստը, դրտիչը, երևույթները, այո, օրինակը, մտածելակերպը, փիլիսոփայությունը, չէ՞ որ վերջի մարդկային միտքը անսահման է։ Այո։ Իսկ եթե խնդրեմ, հավանաբար մենք կհուսանք կոնե, արիտ միևս կունենանք մինչ այդ, բայց եթե խնդրեմ հիմա կարելի է մեզի որոշ մանրամասնություններ տալ թվականի, վայրի, դասախոսություններու, դերևս թեմաներու շուրջ կամ նույնիսկ դասախոսներու շուրջ։ Այո։ Եվ հանրությունը ինչպես կրնա այդտեղ ներկա գտնվել։ Սիրով։ Ուրեմն գիտաժողովը պիտի տեղի ունենա մայիսի 5-ից 6-ը, երկօրյա գիտաժողով է։ Հետևյալ խորագրով հայկական պետականության վերականգնում եւ ենթախորագիրն է իրագործումներ եւ մտածումներ պիտի տեղի ունենա Նորթրիջի Կալիֆոռնիայի նահանգային համալսարանում Սիսան այո այո մուտքը ազատ է եւ հավելյալ տեղեկությունների համար թե ծրագիրը տեսնելու թե բանախոսների անունները, կենսագրությունները եւ այլն կարդալու համար մենք ունենք կայքեջ նվիրված գիտաժողովին կարող եք այցելել ուրեմն www.the1strepublic.org The First Republic the1strepublic.org այո շատ լավ այո ուրեմն Առաջին օրը մայիսի 5-ին կունենանք երկու նիստ, առաջինը ավելի հիմնադրման եւ միջավայրի վերաբերյալ, օրինակ դոկտոր Ջորջ Բուրնությանը պիտի խոսի հենց Երևան նահանգի մասին եւ ինչպես այդ փոփոխությունը կրեց գավառային ոչ rural area, դարձավ metropolitan area։ Այո։ Խաչիկ Մուրադյանն էլ պիտի մասնակցի Արամ Մանուկյանի դերի մասին
ունենք երկրորդ նիստ ներքին քաղաքականության մասին, որ պիտի շատ հետաքրքիր լինի, այստեղ օրինակ խոսեն դոկտոր Կարո Մոմջյանը, Արա Սանջյանը, Հայաստանից Աշոտ Մելքոնյանը, իդեպ նշեմ, որ զեկույցներից մի քանիսը պիտի հայերենով լինեն, որը ինձ շատ ուրախացնում եւ գոհացնում է, չգիտեմ, գիտեք թե հանդիսատեսը գիտի, դա է իմ շեշտը, իմ ուսումնասիրության շեշտը, հայոց լեզուն որպես ժառանգական լեզու եւ հաճախ ինձ շատ տխրեցնում է, որ գնում եմ հայագիտական գիտաժողովների, որտեղ հայերենը չի հնչում եւ ինչպիսի հայերեն, գիտական հայերենը։ Հիմա ուրախ եմ, որ մեր համայնքի ժողովուրդը պիտի վայելեն այս գիտական մակարդակի հայերենը։ Շատ բարի, բարձվեցավ ուրեմն, որ գայքեչի վրա բոլոր մանրամասնությունները կան եւ կգրկնեմ The First Republic, առաջին հանրապետությունը, եւ ես պիտի փորձեմ խոստում վերցնել դոկտոր Շուշան Կարապետյանին, եթե գրնանք անմիջապես ծրագրել մեկ այլ հանդիպում, քիչ ավելի մանրամասնություններու գարիկը կսկամ։ Եվ ափսոս, որ ժամանակը միշտ իր հրամայականով գիշխե մեր վրան, մեր ժամանակը հասավ իր ավարտին, ես շնորհակալություն կհայտնեմ դոկտոր Շուշան Կարապետյանին, որ այստեղ էր այսօր իհարկե այդ մեծ ճանկերուն այդ բոլորը իրականացնելու համար եւ հուսամ կհաջողենք ցեզի անգամ եւս ներկայանալու միասին։ Հաջողություն մեր բոլորին, մեր ժողովրդին, մեր ազգին, բայցար օրեր, իսկ ցեզի հարգելի բարեկամներ միշտ բարին ընդ ցեզ։